Բարի երեկո, հարգելի հեռուստադիտողներ։ Ողջունում ենք ձեզ կենտրոն հեռուստաընկերության ուղիղ եթերում։ Այսօր կկայանա Օպտիմա Լոտո ընկերության Օպտիմա ամենօրյա SMS վիճակախաղի հերթական 64-րդ տիրաժի խաղարկությունը։ Ինչպես գիտեք, մեր խաղարկությունն ընթանում է ուղիղ եթերում։ Այսօր մայիսի 28-ն է, մեզ հետ միասին ստուդիայում գտնվում են հանդիսատեսներ, ովքեր կհետևեն խաղարկության ընթացքին որպես հասարակական ժյուրի։ Այս պահին սիրով ողջունում եւ ներկայացնում ենք նրանց։ Տաթևիկ Մարկարյան, Իրինա Գեղամյան, Լուսինե Հայրապետյան, շնորհակալություն, որ մեզ հետ եք։ Իդեպ, հարգելի հեռուստադիտողներ, ժյուրի կազմում մասնակցել ցանկացողները կարող են զանգահարել Օպտիմա Լոտո ընկերության գրասենյակ 57 35 15 հեռախոսահամարով։ Ինչպես միշտ, այսօր ևս մեզ օգնում է մեր համակարգչով աշխատող գործընկերը Գայանեն, ողջունում ենք նրան։ Նախքան Օպտիմա SMS վիճակախաղի 64-րդ տիրաժի խաղարկությունը սկսելը, տեղեկություններ ներկայացնեմ տիրաժի մասին։ Եվ այսպես, տիրաժին մասնակցել է 1896 մարդ։ Ինչպես գիտեք, բոլոր խաղացողների ցանկը ուղարկված թվային կոմբինացիաներով միջև խաղարկության անցկացումը հրապարակվել է ընկերության optimaloto.am կայքում, որի հետ դուք նախապես կարող եք ծանոթանալ։ Մյուս կարևոր թիվը Optima SMS վիճակախաղի 64-րդ տիրաժի ընդհանուր շահումային ֆոնդի չափն է։ Կանոնների համաձայն այն կազմում է ընդհանուր տոմսերի արժեքի 50% և կախված է մասնակիցների քանակից։ Այսօր մեր շահումային ֆոնդը հավասար է 474,000 դրամի։ Մենք ունենք 4 շահումային կատեգորիա՝ հնգանիշ, քառանիշ, եռանիշ և երկնիշ։ Նշված ընդհանուր շահումային ֆոնդը բաշխվում է ըստ այդ կատեգորիաների հետևյալ կերպ. 30% հատկացվում է առավելագույն հնգանիշով շահումներին, 25% քառանիշով շահումներին, 20% եռանիշով շահումներին, իսկ մնացած 25% երկնիշով շահումներին։ Կանոնների համաձայն հնգանիշ կատեգորիայում 30% շահումային ֆոնդին ավելացվում է 1 միլիոն դրամ լրացուցիչ բոնուսային շահում։ Այսպիսով Օպտիմա վիճակախաղը հնարավորություն է տալիս ամեն օր շահելու 1 միլիոն դրամից ավելի գումար։ Եթե որևէ կատեգորիայում լինեն մի քանի շահողներ, ապա գումարը հավասարապես կբաշխվի նրանց միջև, իսկ եթե շահողներ այնուամենայնիվ չլինեն, ապա տվյալ կատեգորիայի շահումային ֆոնդը ամբողջությամբ կփոխանցվի ներքևի կատեգորիայի շահումային ֆոնդ, բացի իհարկե 1 միլիոն դրամ բոնուսային շահումից։ Եվ այսպես, հարգելի հեռուստադիտողներ, մենք սկսում ենք 64-րդ տիրաժի խաղարկությունը։ Ինչպես գիտեք, խաղարկությունն անցկացվում է այս լոտոտրոնի միջոցով, որի մեջ շատ շուտով տեղավորել ենք 0-9 համարակալված թվերի հավաքածուն։ Իսկ դրա համար այս պահին կխնդրենք ժյուրի անդամներից որևէ մեկին մոտենալ մեզ, խնդրեմ համեցեք։ Ընտրեք հավաքածուներից որևէ մեկը, որը ցանկանում եք։ Համոզվեք, արդյոք բոլոր թվերը տեղում են։ Եվ կարող եք տեղավորել լոտոտրոնի մեջ։ Միջի վերջ։ Շնորհակալություն։ Եվ կխնդրենք սեղմել կարմիր կոճակը։ Շնորհակալություն, կարող եք զբաղեցնել ձեր տեղը։ Եվ այսպես խաղարկությունը սկսված է։ Բոլորին մաղթում ենք հաջողություն և սպասում առաջին թվին։ Իսկ առաջին թիվն է մեզ մոտ, թիվ 5։ Երկրորդ թիվը թիվ 3։ Երրորդ թիվը թիվ 6։ Չորրորդ թիվը թիվ 1։ Եվ վերջին 5-րդ թիվը շակի բարձություններ կա։ Եվ կհաշվենք միայն առաջին թիվը։ Այսինքն 5-րդ թիվը այս պարագայում։ Մնացած թվերը մեզ համար կարևոր չեն։ Իսկ այդ թիվն է
թիվ 9-ը։ Ահա։ Ներողություն իհարկե տեխնիկական որոշակի խնդիրների պատճառով։ Եվ այսպես 64-րդ տիրաժի շահող կոմբինացիան է մեզ մոտ 5 3 6 1 9 թվերի հավաքածուն։ Կրկնում եմ 5 3 6 1 9։ Ինչպես գիտեք, հարգելի հեռուստադիտողներ, թվերի հերթականությունը մեր խաղում նշանակություն ունի, այսինքն շահել է թվերի հենց այս հերթականությունը։ Իսկ շահող կատեգորիաներ մեր խաղում համարվում են երկնիշ կատեգորիայում 5-3 թվերը, եռանիշ կատեգորիայում 5-3-6, քառանիշ կատեգորիայում 5-3-6-1 և հնգանիշ կատեգորիայում 5-3-6-1-9 թվերը։ Հիմա մեր օգնականը համակարգչի օգնությամբ, որի մեջ տեղակայված է բոլոր մասնակիցների ցանկը, մեզ ցույց կտա, թե քանի շահող ունենք յուրաքանչյուր կատեգորիայում և որքան են կազմում շահումների չափերը։ Սակայն, մինչ նրա աշխատանքի ավարտը, հիշեցնեմ Optima SMS վիճակախաղի կանոնները։ Եվ այսպես, խաղին մասնակցելու համար անհրաժեշտ է 70-05 կարճ համարին ուղարկել հնգանիշ թվային կոմբինացիա, որի մեջ թվերը չպետք է կրկնվեն։ Թվերը հավաքվում են առանց արանքների, մեկ SMS-ի արժեքը կազմում է 500 դրամ։ SMS ուղարկելուց առաջ համոզվեք, որ ձեր հեռախոսի հաշվեկշռում բավականաչափ գումար կա, այլապես հայտը չի գրանցվի։ Խաղին կարող են մասնակցել միայն Beeline կանխավճարային քարտ ունեցող բաժանորդները, որքան մեծ լինի մասնակիցների թիվը, այնքան մեծ կլինի նաև շահումային ֆոնդը։ Եվ այսպես տվյալները մեզ մոտ արդեն պատրաստ են։ Հնգանիշ և քառանիշ կատեգորիայում մենք շահողներ չունենք, եռանիշ կատեգորիայում ունենք 2 շահող, որոնցից յուրաքանչյուրը շահել է 177,800 դրամ, իսկ հա երկնիշ կատեգորիայում ունենք 5 շահող, ներողություն, երկնիշ կատեգորիայում ունենք 7 շահողներ, որոնցից յուրաքանչյուրը շահել է 17,000-ական դրամ։ Դեն շնորհավորում ենք իհարկե բոլոր հաղթողներին և տեղեկացնում, որ շահողների ցանկը կհրապարակվի Optima Lotto.am կայքում և Dilavoy Express թերթում։ Վերջում եւս մեկ անգամ հիշեցնեմ Optima վիճակախաղի կանոնները։ Խաղին մասնակցելու համար 70-05 կարճ համարին պետք է ուղարկել հնգանիշ թվային կոմբինացիա։ SMS ուղարկելուց առաջ համոզվեք, որ ձեր հեռախոսի հաշվեկշռում բավականաչափ գումար կա, այլապես հայտը չի գրանցվի։ Կոմբինացիայում թվերը չպետք է կրկնվեն և պետք է հավաքվեն առանց արանքների։ Շահումային ֆոնդը կազմում է տվյալ խաղարկությանը մասնակցող տոմսերի ընդհանուր արժեքի 50%-ը, որին մշտապես ավելացվում է 1 միլիոն դրամ բոնուսային շահում հնգանիշ կատեգորիայի շահողների համար։ Խաղարկությունները մեզ մոտ կայանում են ամեն օր, իսկ դա նշանակում է, որ մեզ մոտ ամեն օր կարելի է շահել ընդ որում 1 միլիոն դրամից ավելի գումար, եթե դուք հասցնեք SMS ուղարկել միջև ժամը 12:00 նույն օրը երեկոյան կիմանաք արդյունքները։ Տեղեկացնում եմ նաև, որ այսօրվա խաղարկության տեսագրությունը կկրկնվի վաղ առավոտյան ժամը 9:15-ին, ինչպես նաև տեղեկացնում եմ, որ Optima վիճակախաղի բոլոր խաղարկությունների տեսանյութերը ցանկացած ժամանակ կարող եք դիտել optimaloto.am կայքում։ Դե ինչ, հարգելի հեռուստադիտողներ, ովքեր այսօր ունեցան շահումներ, մենք իհարկե եւս մեկ անգամ շնորհավորում ենք, իսկ նրանք, ովքեր ոչ, մեզ կարող են միանալ վաղը։ Մեր խաղարկությունները կանում են ամեն օր, իզա նշանակում է, որ մեզ մոտ ամեն օր կարելի է շահել ընդ որում 1 միլիոն դրամից ավելի գումար։ Ձեզ հետ Նաթևիկ Ավետիսյաններ, ցտեսություն մինչ վաղը։